Անցած նիստին հիմար լսեք, եղբայր մերապետ, լսի սոս մնա, լսի, ինձ ասում է, որ ես ընտրակաշարք բազանող եմ, ասկա չեմ ասում, լսեք, հիմա մարդիկ են ուզում, լսեք, պարոն Սարգսյանը ես եմ, Աշոտ Սարգսյանը ես եմ, իմ ելույթից հետո ասում է դուք ընտրակաշարք բաժանող եք, մի քիչ առաջ ինձ մոտենում է, պարոն Խաչատրյանը ասում է, ես դες բան բայց չեմ հիշում, ես դες չեմ ասել, հաստատի ինձ ասեմ, ես ապացուցում եմ, որ ՔԲ սուտ ու շառ է արել իմ վրա։ Կներեք, Աշոտ Սարգսյանը դուք եք, բայց պարոն Սարգսյանը դուք չեք։ Չէ, իմ ելույթից անմիջապես կոպեկ ասի, որ վերցրել եք, այդ կոպեկ հետ, որ ասում եք բերեք, բա բերեք, ու իմ ելույթին հակադարձման նույն պատասխանով, որ կոպեկ աշարք եք, պարոն Սարգսյան, դուք բաժանում անձամբ ես։ Ես էլ հիմա ասում եմ, կամ դուք բանսարկու եք, կամ ձեր պարտի չեք, կամ հանցագործություն թաքցնող եք, կպիտակավորում, եթե այսօրվա ընթացքում ինքը ներողություն չխնդրի հանրային, որովհետև դա հանրային է։ Դե ասած իրավական ճանապարհով գնաց։ Կամ էլ կփորձենք իրավական ճանապարհով գնալ, բայց այդ պիտակը ցանկացած պարագայում ես ապացուցել եմ իրավական ճանապարհից մեկը, այս ձայնագրությունն է, որ եթե ինքը թաքցրել է հանցագործություն, այլ հանցագործ է ինքը։ Կամ ձեր պարտի չա։ Երկուսից մեկն է։ Բայց ես կարծում եմ ձեր պարտի չա։ Թող ինքը կարողանա դատի տա, որովհետև իմ մասին ելույթից ասել է այդ մարդը։ Հիմա ես ասում եմ ներողություն խնդրի, վերջանանք գնա, որ սխալ ես արել։ Թե տաքացածս եղե, թե ձեր վատ բաները, որ չեք կարող աշխատեք վեր եմ հանել, դրանից ելնելով ուզել ես թաքցնես, կոծկես, ու տենց մեղադրանք եք առաջադրել ինձ։ Բայց որտեղ ասել։ Ավականու նիստին, անցած ավականու նիստին։ Ես ուղղակի դուրս էի եկել դուրս, իմ ոնց որ ես խոսքից հետո դուրս եմ գալիս դուրս, ես հետո եմ գնում, բացում եմ ստուգում եմ, նոր տենում եմ, տենց բան ա եղել։ Այսյանի որտեղ է բաժանելու։ Գիտեմ, ընտրակաշարքը որտեղ եմ բաժանում, ընտրակաշարք տվող եմ ես համարվում, ըստ իրա։ Ես էլ ներկայացնում եմ, որ ես 18 թվականից առաջ իմ ամբողջ կենսագրության մեջ ես չեմ եղել քաղաքական պրոցեսների ոչ մի տեղ, չի եղել իմ խմբակցությունը պիտակավորած, պարոն Սարգսյան։ Դե գլուխը պատին տվեց ամբողջ խմբակցությունը, ես էլ ասում եմ ՔՊ-ն, եթե նա նույն ձևով, եթե չընդունի իր ավականու վարքագիծը, ամբողջ մեխանիզմով ասում եմ, իրենք շառանող մարդիկ են, իրանք սուտ տարածող մարդիկ են, այո, ես ապացուցել եմ, նաև ելույթը լսել ասեցի, դուք ստախոս եք, ստախոս են իրենք, որովհետև նաև էմոցիոնալ բերել էին մանկապարտեզների այստեղ հարց, ես նույնը հարցով ելույթով անդրադարձա, որ դուք սա պոպուլիստական նախագիծ եք բերում, նորից 26 թվականի ընտրություններին են պատրաստվում իրանք, նորից նախկին ներկայի թեզ են ուզում բերեն, այնինչ չեն կարող ոչ մեկից կպցնեն, իմ տարիքն չի բռնում, որ ես 30 տարի առաջ ինչ-որ բան կարծած լինեի, ուղղակի իրենք տեսնում են, որ չեն կարող քո անձին պիտակ կպցնեն, սկսում են ասած թիմային, վայ դու մեկին բարևել ես, կամ լավ մեկին հարգել ես, ես շատ մարդկանց հարգել եմ, հարգում եմ, հարգելու եմ, այո, ես ինչ եթե մեկին հարգում եմ, ուրեմն հարգում եմ մինչև վերջը։ Հետևաբար դա ում նկատի չունեմ, բոլոր շատ մարդկանց, դուք ում նկատի ունեք, չգիտեմ, Վահե ջան, բայց ես շատ մարդկանց, թե քաղաքական ուժերի, թե իրենց նախկին ասած որոշ անձերի, ես շատ մարդկանց կարամ հարգեմ այս երկրում, թե ոչ քաղաքականության զբաղված։ Դա չի նշանակում, որ ես ինչ-որ բան եմ արել։ Մեկին ակնարկելով են այդպես ասում, դա է հարցը։ Ես չգիտեմ, իրանք թող պատասխանեն ում են նկատի ունեն, ես հիմնավորեցի, որ ինչ-որ մեկին էլ եթե կարողանայիք ակնարկեիք, դուք չեք կարող ինձ ասեք, ես ընտրակաշարք եմ բաժանել, դա մեղադրանք է իմ հանդեպ, կամ դուք թաքցրել եք, եթե նման տեղեկատվություն եք ունեցել, ինչի՞ չեք դատախազության դիմել, ինձ կանոնավորեին։ Եթե ոչ, ապա զրպարտի չեք դուք։ Սա իմ ապացույցը, ձայնագրությունով ապացուցում, որ ես մարդիկ զրպարտությամբ են զբաղված, բայց այսօր ես հիմա նորից եմ ասում, ժամանակ եմ տալիս պարոն Խաչատրյանին, կարող եմ մի քիչ տաքացել, կամ չէր պատկերացնում, որ կարողա սուտ բռնվի, ԿՊԱ-կանի սուտը վերջապես բռնենք։ Հիմա այսօրվա ընթացքում եթե չտա, հետագայում արդեն հասկանանք ներողություն, ինչ գործընթաց կսկսենք, թե ես գնահատական կտամ միշտ, դա այսինքն ժամանակ եք տալիս։ Այսինքն այսօր ինքը ավարտի կներողություն եթե քննի հանրային ձևով ներողություն։ Այո, հանրային ա եղել, հանրային էլ պիտի լինի, ես ոչ մի թաքցնելու բան չունեմ։ Պարոն Սարգսյան, չնայած իրենց շատ թիմակիցներ քացիներով, սմբակներով եւ հայերեններով են փորձում պատասխան ստանալ, այսինքն պատասխանը ստանալ դիմացինից, բայց ինքը օրինակ հորդորեց ավելի քաղաքական ճանապարհով գնալ, իրավական ճանապարհով, դիմեք օրինակ իրավապահներին, ասեք ինձ զրպարտել է, օրինակ Ամեն Սիմոնյանը ո՞նց է դիմել օրինակ։ Տեսեք,
տեսեք, նոր մի քիչ առաջ ես իր հետ առանձին խոսում եմ, ինքը ուզում էր խոսել, ես ցույց էի տալիս իր սուտը, որ ինքը մի քիչ առաջ, դուք եկաք նկարելու, ինքը փորձեց հանրությունից նույնիսկ թաքնվել, ես չունեմ հանրությունից թաքնվելու ոչ մի խնդիր, եթե ինքը մեղավորություն չունի, պիտի թաքնվի մեր քաղաքացիներից, ես բաց ու թափանցիկ եմ մեր ժողովրդի առաջ, ոչ մի թաքցնելու բան չունեմ, թե տեսանկարահանումներով լրիվ ազատ է ամեն ինչ, մենք չենք թաքցնելու ոչ մի բան մեր քաղաքացիներից, իսկ իրանք եթե սխալ են լինում, փորձում ենք փոսկել, այսինքն նմանատիպ դեպքերով տեսեք գնաց։ Ես ապացույցներ էի ցույց տալի ձեր ներկայությամբ, որ ինքը տեսներ, որ այդ իմ մասին է խոսում ինքը, բայց ինքը փորձեց գնաց։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։